Ավարտական պետական քննություններին ուսանողների հուզմունքը մեծ է, սակայն պակաս բարձր չէ նաև նրանց պատասխանատվությունը։ Ուսանողները մանրամասն պատրաստվել են այս կարևոր իրադարձությանը։ Հարցերը շատ հետաքրքիր էին, բովանդակալից, պատասխանը ինձ գոհացրեց։ Հյուսիսային համալսարանի Ալավերդու Թումանյան մասնաճյուղինքից 1997 թվականից գործում է նաև բժշկական քոլեջ։ Այստեղ պատրաստում են միջին բուժանձնակազմի մասնագետներ, ատամնատեխնիկներ, բուժքույրեր, մանկաբարձներ։ Բուժական գործբաժնի 14 ուսանողները այսօր հանձնեցին ավարտական պետական քննությունները, ապագա բուժքույրերը պրակտիկային անցել Ալավերդու բժշկական կենտրոնի տարբեր բաժանմունքներում։ Պետական քննությունների ներկա են բոլոր 14 շրջանավարտները։ Մինչև հիմա բժշկական քոլեջը ավարտել են 117 ուսանողներ։ Մեր նախկին շրջանավարտները հաջողությամբ աշխատում են ծննդատանը, հիվանդանոցում, պոլիկլինիկայում։ Այս 14 ուսանողները, որոնք ավարտական պետական քննություն են հանձնում, շատ լավ պատրաստված են, և ես մտածում եմ, որ բժշկական կենտրոնի ղեկավարությունը նաև նրանցից մի քանիսին կընդգրկի առողջապահական հիմնարկներում աշխատելու։ Վլադիմիր Պեկտաշյանը նշում է, որ տարածաշրջանի բուժհաստատությունների միջին բժշկական կազմի մասնագետների պակասը կլրացնեն նաև բժշկական քոլեջի շրջանավարտները։ Բացի այդ, բժշկական քոլեջի ուսանողների մի մասը տարածաշրջանի տարբեր համայնքներից են, ովքեր կրթություն ստանալուց հետո աշխատում են համայնքների բուժամբուլատորիաներում։ Սուղ աշխատատեղերի պայմաններում, բժշկական հիմնարկներում, եթե մշտական աշխատանք չեն էլ տեղավորվում, ապա ուսումնառության տարիներին նրանց ստացած բժշկական գիտելիքները ամբողջ կյանքում ուղեկցում են նրանց, նրանք առաջին բուժօգնություն են ցույց տալիս իրենց ընտանիքի անդամներին, հարևաններին, բարեկամներին։ Պետական քննական հանձնաժողովի նախագահ Ալավերդու բժշկական կենտրոնի բժիշկ սպտաբան Քնարիկ Խաչատրյանն է։ Քննություն հանձնող ուսանողներին ստուգող հանձնաժողովի անդամները ուղղում են լրացուցիչ հարցեր։ Հիգիենային առաջին հերթին պետք է այդպիսի հիվանդներին մենք անցել ենք երկար ժամանակահատված, որպեսզի ստանանք պետական լիցենզավորում, 3 տարան մեջ հասել ենք պետական ավարտական քննություններ Երևանում, ստացել ենք բարձր գնահատական եւ համոզված ենք, որ այսօր իրենց պատասխաններով բարձր կպահի մեր հյուսիսային համալսարանի անունը։ Բուժական գործբաժնի 14 շրջանավարտներից 3-ը հավակնում են կարմիր դիպլոմի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Տուրեր։